Էլ ես նոր այգում աղոթում էի, այնքան հետաքրքիր էր, սենց մի հատ բառ եկավ, որ շատերը ուզում են ցույց տան, թե ինչ կարան անեն քո հետ միասին, բայց սենց հետաքրքիր էր, աղոթքը շարունակվեց, ասեց, բայց ու սենց աղոթում էի ու ասի, բայց ես ուզում եմ դու ցույց տաս, թե ինչ կարաս անես իմ հետ միասին։ Ու սենց միամիտ զգացի, որ ինչ որ բանը, անծանոթ մի աղոթք էր ու կանգնեցի, ասի, ինչ է նշանակում սա, ինչ տարբերություն, մենք քո հետ լինենք, թե դու մեր հետ լինես գործես, թե մենք քո հետ լինենք գործենք, ու սենց թվում է երկուսն էլ լավ է, թվում է երկուսն էլ ինչ որ ուզում էի տարբերություն հասկանայի ու հետաքրքիր է, հարց եմ տալիս, ինչն է տարբերություն ընդհանրապես, ու հետաքրքիր է, սենց մի հատ պատասխան, այո, շատերը ուզում են Աստծուն օգտագործեն, Աստծո հետ ցույց տան, թե ինչեր կարան անեն, Աստված օգտագործվի իրանց կյանքերում, ինչեր կարան անեն, բայց ասի, Տեր իմ Աստված, խնդրում եմ, հələ դու ցույց տուր, թե ինչ կարաս դու անես իմ կյանքում։ Շատերը ցույց են տալի, թե ինչ կարան անեն Աստծո հետ միասին, ու սենց աղոթք բարձրացավ, որ Աստված իմ, դու ցույց տուր, թե դու ինչ կարաս անես իմ հետ միասին, իմ, որ ոչ մի բան։ Ու Սաղմոս 151-ում կարծեմ, ասում է, որ գիտես, քեզ թող փառքը լինի, ոչ թե մեզ, այլ քեզ թող փառքը լինի։ Գիտես, շատերը եկան, ասացին, Հիսուս, քո անունով էս արինք, քո անունով էն արեցինք, քեզ օգտագործեցինք, քո անունը օգտագործեցինք, ու սենց բաներ արեցինք, բայց հիմա ես ուզում եմ, Հիսուս, դու ինձ օգտագործես ու ցույց տաս, դու իմ հետ միասին ինչեր կարաս անես։ Դու իմ հետ միասին, ոչ թե ես քո հետ միասին։ Չնայած ոնց նայում ես, յանիմ տարբերություն չկա, բայց կա, եթե խորը նայես, տարբերություն կա։ Տեր, դու իմ հետ միասին ինչ կարաս անես։ Իհարկե, ես քո հետ եմ, դու իմ հետ ես, ես քո մեջ եմ, դու իմ մեջ ես, բայց դե շատ կարևոր բան, ոչ թե ես քեզ օգտագործեմ իմ շահի համար, իմ օգտի համար, իմ, չգիտեմ, անունի համար, ճանաչելիության, փառքի համար, այլ դու ինձ օգտագործիր քո փառքի, քո անվան, քո մեծության ու քո ողորմության համար։ Հալելույա, փառք քեզ, Տեր իմ Աստված։ Մի օր հետաքրքիր մի բան էի ասում, ու քեզանից եմ ստացել, Աստծուց եմ ստացել, Աստծուց եմ ստացել, ասում էի, Տեր իմ Աստված, դու ինձ ասեցիր, որ ես ցույց կտամ քեզ ամբողջ աշխարհին, որ դու ամբողջ աշխարհին ցույց տաս, թե ինչ մեծ ու զորավոր ու ողորմած ու փրկող Աստված ունես։ Տեր ջան, շնորհակալ ենք։ Փառք քեզ, Հիսուս ջան։ Աստված օրհնի քեզ, ստացիր ես հայ։